34-ամյա Մանուշ Պետրոսյանը տարիներ առաջ ամուսնու վատ վերաբերմունքի պատճառով նրանից հեռանալու որոշում կայացրեց։ Տարիներ շարունակ ինձ ծեծյա ենթարկել, տուն փող չի բերել, երեխեքին չի նայել, դրա համար էլ եկա մամայից տուն։ Ինչպես Մանուշն է ասում, ինքը երկու որդիների հետ նոր կյանք սկսեց, իսկ երեխաների հայրը հրաժարվեց հարազատ որդիներից խնամքը թողնելով միայն իր ուսերին։ Իրան դատարանով զրկեցին հայրությունից, որովհետև ինքը երեխեքին տիրություն չի անում, չի օգնել ընդհանրապես։ Միայնակ մոր համար դժվարությունները հաղթահարելու և զավակներին ամեն ինչով ապահովելու մի տարբերակ կար։ Բայց Մանուշի ընտրած աշխատանքի պատճառով ազգականներն էլ երես թեքեցին նրանից։ Մանուշի ներկայիս խնդիրների, ամուսնուց բաժանվելու պատճառների և սոցիալական դժվարությունների մասին մենք կխոսենք երկրից հիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Իմ ուսերին, կիսաբաց լուսամուտներից ներս։ Որքան ժամանակ անց ամուսնությունից հետո հասկացաք, որ նույն ճանապարհով անհնար է ուղղակի քայլել։ Երկու տարի։ Պատճառը ո՞րն էր։ Պատճառը այն էր, որ երեխեքին տիրություն չէր անում, ինձ տիրություն չի անում։ Լավ, երկու տարվա ընթացքում… Ինչպես? Ծեծյա ենթարկել ինձ։ Եվ անտանուցի դեռներն է ընկել, երեխեքին չի նայել։ Այդ ի՞նչ տեսակ էր ձեզ ծեծում, որ դուք նույնիսկ հիվանդանոցում եք հայտնվել։ Ամեն օր ծեծում էր, գալիս էր խմած, ծխած, ծեծում էր, ես միշտ մի երկու անգամ փախել գնացել եմ տուն, մամայինս տուն, նորից հետ եմ գնացել, ասել եմ երեխեք ունեմ երկու ադգոնը, երեխեքի խաթր ընտանիքը չքայքայինք, առանց հեր երեխեքը չմեծանան, բայց տեսա, որ ապարդյուն չի փոխվում։ Մենք խոսել ենք ձեր մայրիկի հետ նաև, տիկին Սևիլյա Պետրոսյանն է կիսաբաց լուսամուտների հարցերին պատասխանել, ուշադրությունը դեպի էկրան։ Ես իր ամուսինը չեմ ճիշտ Ղարաբաղից է եղել, բայց իրենք քաղաքում էին, Ռուսաստան էին, Ռուսաստանից եկել են, ամուսնացել եմ իր աղջիկա հետ, տեսել եմ, ծանոթացել եմ, մինչև մի երեք ամիսը տարել, տարել էր հարսանիք բան հետո է արել, հավանեց երեք ամսու ամեջին ինչ հավանություն, տղա էլ եկել են, գնացել են, հետո մի անգամից չի սպասել էլի, որ հարսանիք բան տարել է ու հետ չի բերել էլի, փախցնել ունման մի բան, ես ենց բան, մի քանի ամսից հետո հարսանիք ունման մի բան, սարկել են բարեկամությունը հավաքել, հաշտվել։ Ձեր մայրիկի խոսքից հասկացանք, որ շատ կարճ եք ծանոթ եղել, ընդամենը 3 ամիս և ամուսնացել եք Մանուշ ջան, բայց նայեք, դուք բացահայտ գեղեցիկ արտաքինով, հասկանում եմ, որ բավականին լավ դաստիարակված, դուք չունեցաք մի այնպիսի գաղափար, որ հլա լավ 6 ամիս, մի տարի, ինչ-որ մի ձևի շփվեմ, թե էստեղ էլ կար բարեկամների, ծնողների աջակցությունը, որ շուտ արա, էլ մի մտածի, ոնց կլնի կլնի, կար այդպիսի դաստիարակության ձև։ Ոչ, ուղղակի որ ես չեմ պատկերացրել, որ այսքան շուտ կլինի, գնացել ենք իրանց տուն, ասել է գնանք ծնողների հետ ծանոթանանք։ Քանի տարեկան էիք, Մանուշ? 19։ Իրականում է տարիքում միակ ցանկությունը, որ ունեիք նպատակների առումով դա ամուսնանալն էր։ Ոչ, այդ չէր, ուղղակի ինքը ինձ ասեց, որ գնանք ծնողների հետ ծանոթանանք, հետո կշպենք, գնալ գալը կլնի, դու հերտուն կգնաս կգաս, նրանց հետո իրար լավ մոտիկից կճանաչենք, նրանց հետո կգնաս։ Տիկին Թովոսյան, կարծում եմ այս խոսակցությունից երևում է, որ ծնողը ինքն էլ է դեմ եղել, որովհետև մի քիչ այնպես արհամարական ձևով էր շեշտադրում անում, որ հա ինչ, 3 ամիս եկան տարան, այսինքն այստեղ խնդիր էին, որ ամեն ինչ Մանուշի ձեռքում է եղել և Մանուշը ինքն է որոշում կայացրել, որ գնա, այստեղ ուրիշ հարց է, Մանուշը ցանկացել է, ես ենթադրում եմ, որ ցանկացել է, որ գնա։ Իսկ գուցե Մանուշը հասկացել է ինչ-որ կետում, որ սխալվել էլ և նաև չի կարողացել դեմ գնալ այն մարդկանց, ում առաջ այդ սխալը գործել է, որովհետև մեր ընտանիքներում շատ դեպքերում մարդիկ հնարավորություն չեն տալիս մեր հարազատները սխալվելու և այդ սխալը հետո որպես անց կրելու։ Տիկին Մանուշ, մի բան եմ ուզում հասկանալ, երբ որ սկսվեց առաջին բռնության այդ քայլերը, ձեր զրույցների
Բովանդակությունը ինչի մասին էր, երբ որ ձեր ամուսնուն հարցնում էիք, ամենապարզ հարցը, ինչու է նա ձեզ հարվածում, ինչու է ձեզ ցավ պատճառում, ինչի է վիրավորում, պատասխան որպես ինչ էր հնչում իր կողմից։ Ասում էր, որ իմ մամայի հետ յոլա չես հետում, իմ մամամ ինձ բողոքում է։ Իսկ խնդիրը որն էր մոր հետ իր։ Որովհետև միշտ ասում էր, գնացեք առանձին ապրեք, որովհետև գիտեր, որ իրան տղա փող չի բերում տուն։ Փող ընդհանրապես փող չէր բերում տուն։ Մի շաբաթ գնում էր ծառայության, հաջորդ շաբաթը, որ պիտի գնար ծառայության, էլ չէր գնում։ Այսինքն ծառայող թմրամոլ էր, ճիշտ եմ հասկանում։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabats.lusamutner.com կայքում։ Մանուշի խոսքերին հակակշիռ մենք որոշեցինք նաև լսել նրա ամուսնուն, նախկին ամուսնուն ավելի ճիշտ, Արմեն Արուստամյանին, նրա խոսքերն այսպիսին էին մեր լրագրողին։ Ինքը չի կարացել հասցնել, ինքը չի կարացել նորմալ իրապայի չի գնալ ես Ռուսաստան մետրիսի շատ պատմաներ արել։ Հարաբաց ինձ են ճանաչում Իրանից, Իրաստանն ասել, որ ինքը փորս է, ասում են, որ ինքը ակտիվը գնի չի։ Բազմամի գնա նորմալ ընտանիք կազմի։ Անբարոյականից մի քիչ էլ ավել։ Լավ կողոջը երբեք լավ կողոջը չեմ բարում։ Ինքը իմ մորը տեսել է, կարող է դուդուին չխփեմ, կարող է չտեսե։ Իմ Ռուսաստան գնալուց հետո տեսել էլ տանակը վերցրել է, որ մորը տես բանի մեր տունը, հենց մեր իմ հայրական օտարում։ Ես իրը կամ սոգանալ էլ մեկնել էի Ռուսաստան, որ փող աշխատե իմ ընտանիքը տեղափոխեի Ռուսաստան, իմ հետևից շատ վատ-վատ բաներ արել։ Պատճառն է, որ ինքը չէր ուզում ամուսնական կյանք, ինքը ուզում էր ինքը Երանի երտալիս, այն մարդկանց, այն աղջիկներին, որ բաժանված են, որ սիրեկաներ են պահում, որ ես ինչեր են գոնում տալ համար, ոնց էին պահում սիրեկաները, իրանք պետք չէր ամուսնական կյանքը, իրանք պետք էր փչացած կյանքը, որ ինքը երբ ինչ ուզենա անի, իրան այդ կյանքն ա ձերտալի։ Ներեք ապշած եմ, անկեղծ ասեց, նախ այստեղ կա մի քանի դրվակ կա, առաջին հերթին անկախ նրանից նախկին կինն է թե նախկին կինը չէ, չպետք է այդ խնդիրների մասին ոչ թե բարձրաձայնվի, այլ այդպիսի դժկամությամբ արտահայտվի, որովհետև դա այն հարաբերություններն են, որը մեկը մեկին մեղադրելը, մանավանդ տղամարդու կողմից իր նախկին կնոջը առնվազն չի։ Չմոռանաք, որ նախկին կինը շարունակում է քո երկու տղաների մայրը լինել, եւ քո տղաները այդ ճակատով են հասարակության մեջ։ Նաեւ մենք փաստ ունենք, որ կա դատականակ, որ անձը ծրկվել է ծնողական իրավունքներից, այսինքն այն հարաբերությունների մեջ մեղադրելը նախկին կնոջը, որ կա առնվազն որոշակի մաս պատկանում է այդ տղամարդուն։ Ես ամեն դեպքում ուզում եմ լսել ձեր արձագանքը այն խոսքերի, որ ներեղություն ես դանակով հարցակվել եք իր մոր վրա։ Ոչ, ինքը գնացել է Ռուսաստան փող աշխատելու, բայց բան չարեց, կոպեկ չբերեց, իմ ոսկիներս դրեց վաճառքի բանկում, այլ նենց էլ չկարողացա, տենց էլ կորավ ոսկիները։ Իսկ դուք փորձել եք իր բացակայության ժամանակ կյանքը այլ տղամարդկանց հետ կապել։ Ոչ, ես դաժե իր մամայի, իմ երեխեքի հետ է իջնում, առանց իրան չէի իջնում ես։ Իսկ ինչի չի ասում ուրիշ հանգամանքը։ Որովհետև իրան ուրիշ պատճառ չունի, որ ասի, վարքաբեկելու ինձ ուրիշ քալ չունի, էլ ասում, որ խնդրեմ։ Նախ ձեր տված հարցերից հետո պարոն Մուրադյան, Մանուշի եւ տոնայնությունը փոխվեց եւ ինքնավստահությունը մի փոքր տեղն եկավ։ Տեսեք, միջ այդ նախ խոսում էր շատ ցածր, ընկճված, իսկ այս դեպքում նա ուներ ինքը պատճառ, որը փորձում է հիմնականում պաշտպանական մեխանիզմի միջոցով դուրս բերել։ Նայեք, այս դեպքում տղամարդը և փնովում է, և մեղադրում է։ Ցավոք սրտի, այստեղ մի հանգամանք հաշվի չարավ այս ընթացքում, խմող, ծխող մարդը երբեք ադեկվատ դիրքորոշումներ և մոտեցումներ չի կարող ունենալ, նույնիսկ երեխաների դաստիարակության, խնամքի հետ կապված։ Տեսեք, հայրն է հրաժարվել իր երեխաներից։ Այս դեպքում պահանջել այդ մարդուց որևիցե մի մոտեցում փոխվելու, ինչպես դուք եք ասում տիկին Մանուշ, երկրորդից հետո կփոխվի։ Ոչ, այդ մարդը երբեք չի փոխվելու։ Ես ուզում եմ հասկանալ շարունակությունը, Մանուշ, երբ որ այդ որոշումը կայացրեցիք, որ ամեն ինչ վերցնում եք ձեր ուսերին ու մենակ եք շարժվելու առաջ, մեծացնելով երկու երեխաներին, ինչպես դա փորձեցիք կազմակերպել, երբ որ հայրական տանը ձեզ չէին ընդունում և անհրաժեշտություն կար ինչ-որ միտեղ առնվազն գիշերելու։ Ոնց եք դասավորել։ Ես սկզբում բան նմարել, որ եկել եմ մամայից, խնդրել եմ ներողություն, որ գոնե մաման պապայի հետ խոսա, ընդունի տուն, որ էլ հետ չեմ գնալու։ Ներողություն խնդրել եք սխալվելու համար։
Որ դուք բռնության զոհ եք դարձել, տիկին Մանուշ։ Որ իրանց չեմ լսել։ Ընդունեցին ներեղությունները։ Ասել են, հա, մտի, բայց վերաբերմունքը այն չէր տանը։ Այն չէր, չէ։ Ինչ կերպ էին ձեզ։ Այնքանա, որ տուն տանիքը լներ, երեխեքս փողոցում չմնան։ Լավ, ինչ տեսակ էր վերաբերմունքը ձեր հայրական տանը, որ այդքան Պապաս հետս չէր խոսում։ Մահացավ առանց իմ հետ խոսալու։ Ինչու՞, պատճառը միայն այն էր, որ դուք սխալ որոշում եք կայացրել, թե տիկին Մանուշ, նայեք, ձեր հոգեվիճակից ելնելով ես զգում եմ, որ դուք չեք ասում ինչ-որ կոնկրետ բաներ, որոնք որ միգուցե մեզ օգնեն փորձագետներին շատ ավելին հասկանալ։ Այստեղ եթե դուք այստեղ եք, պետք չէ վախենալ, հավատացեք, ունեք երկու տղաներ, և երկու տղաների մայրը պետք է առաջին հերթին լինի համարձակ, որովհետև ձեր կերպարը առաջին հերթին օգնելու է ձեր երեխաներին։ Տիկին Մանուշ, ինչ արեցիք հոր մահից հետո, շարունակեցիք մամայի հետ ապրել, թե Պապայիս մահից հետո շարունակեցի մամայից տունը մնալ մինչև պատերազմը։ Ինչ փոխեց պատերազմը։ Պատերազմից հետո, որ տեղափոխվեցինք ստեղ, երեխեքին տվեցին ուսման, որ զինծառայող։ Որպես զինծառայող։ Հա։ Իսկ պատերազմը ինչ առնչություն ունեցավ ձեր ընտանիքին։ Թողեցինք ամեն ինչ դուրս եկա։ Ձեզ հետ ինչ կապ ունեցավ պատերազմը։ Ես հասկանում եմ, որ մենք բոլորս եղել ենք պատերազմում և ամեն մեկս մաս է եղել դրա։ Դուք որպես ով եք եղել այդ պատերազմում։ Ես որպես զինծառայող էի այդ պատերազմում, աշխատող էի։ Երբ եք ամուսնուն ու ինչ ճանապարով գնացել, պայմանագրային զինծառայող եք եղել։ Բաժանվելուց հետո։ Քանի տարվա ծառայող եք եղել։ 4 տարվա ծառայող։ Որտեղ էիք 44 օրյա պատերազմի ժամանակ։ Մարտունի 2-ը Զորամասում։ Եվ ճաշենք պատրաստում զինվորների համար, որ զինվորներին տակ ճաշ տանեն։ Այսինքն խոհարար եք աշխատել։ Հա։ Եկեք լսենք նաև նախկին ամուսնուն Մանուշի, Արմեն Արուստամյանին, ով անդրադարձավ նաև որդիների հետ չշփվելու հանգամանքին։ Հայրական իրավունքի զրկվել է այդ իրաց ցանկությամբ, իրաք այնպես ցանկանում, որ միայնակ մոր փող ստանան։ Իրաց ցանկությունն է տարիներով, իրանք շատ են գնացել փողոքը, որ ալիմենտ չեն տալի, բայց ես տվել եի, ուղղակի իրանք ուզում են միայնակ մոր փող ստանային։ Երեխոցը հարցներ, երեխեքին ինքն ա զրկել, ինքն ա սովորել, որ պապան վատն ա, պապայի փողը մի գնա, պապայի յան չգնա, երեխոցը ինքն ա ցոլավորել։ Շատ ենք փորձել, շատ, երեխեք են փորձել ենք, բերել ենք, որ փոքր էին, հիմա երեխոցը ծովոմոտի կանեմ ենց, երեխեքը յան են բալի, չեն ոտում ենք։ Երեխեքը փոքր էին, երեխեքը փոքր ժամանակ է, երեխան բորին նա, մինչև իրա տարի կարդին, ինքը երեխան բորոսի, ոզումա ինքը հոր մետ մոտ մանա, թե մոր մոտ, բա ոս ես ավերցում է երեխան, երեխան բորին նա, բա դեն սաղը գիտեն, դատարոնով էլ կարքով էլ, երեխան մորնա, ոչ թե օրենը, մինչև որ երեխան մեծանա, 18 տարեկան դառնա, 15 տարեկան դառնա, երեխան որոշի, ուզում ենք հոր մոտ մնա, դատարանը այդպես էլ կարա ոչ էլ կայացնի, որ ձերքի իր մայրությունից, չնայած իր ուզում էին ձերքի իր մայրությունից, ինձ ասել են, ձերքենք երեխեքը քեզ տայինք, իրականում սենց բան կա, որպես ես անաստված չեմ, որ մորից երեխա կտրեմ։ Իհարկե արդարացում չի, այսինքն ստացվա, որ հակառակն է, անգամ հնարավորություն է եղել մայրը մայրական իրավունքներից զրկելը։ Ես կարծում եմ այստեղ առնվազն հորը հայրական իրավունքներից չէին զրկի։ Ամեն դեպքում իգիտություն նաև մեր քաղաքացուն, որը ըստ էության մեղադրում էր իր նախկին տիկնոջը, ասեմ, որ նա երբևէ զրկված չի, վերականգնել իր ծնողական իրավունքները։ Եվ որ նա սպասում է տղաները 18 տարեկան դառնան, որոշ են հայրիկի հետ ապրում են, թե ոչ։ Չէ, գիտեք, 18 տարեկան դառնան։ Եվ երեխան մորինն է պարզվեց։ Այո, եւ 18 տարեկան դառնալը դա, այսինքն ըստ էության անձը կարող է վերականգնել իր ծնողական իրավունքը, սակայն դրա իրավունքները առավել քան դրանք ոչ թե սահմանափակվում են, ընդհանրապես շատերը արդեն սպառված են համարվում, որովհետեւ ծնողների ամենակարևորագույն եւ հիմնական իրավունքները պարփակվում են միայն անչափահասության տարիքում։ Իհարկե դրանից հետո նույնպես իրավունքներ կան, այնուհանդերձ դրա հետ պաս կարծես թե իրացում իրավունքների իրացումը տեղի չի ունենում։ Ես հասկանում եմ, որ ձեր ուսերին շատ մեծ է ծանրությունը, ոչ միայն զավակների, այլ նաև ժամանակի ընթացքում նաև հայրենիքի հետ կապված։ Ես հուսով եմ, որ մեր հերոստատիտողը կարձագանքի հասկանալով, որ
պետք է օգնել այն մարդկանց, ովքեր ունեն այդ օգնության կարիքը։ Եվ հիշեք, գլխավորապես նաև ձեր ամուսնուն է խոսքս ուղղված։ Երբ մենք խմում ենք զինվորի կենացը, այդ զինվորի շարքում նաև շատ կանայք կան, որոնք շատ ավելի բարոյական են, քան դուք սահմանից այս կողմ։ Առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսությամբ։